ի սկզբանե հայցվորը պնդում է, որ հոդվածը, որը հունիսի 6-ին հրապարակվել հրապարակորաթերթում, իր մեջ պարունակում է փաստական տվյալներ։ Եվ իմ այն հարցին, որ կոնկրետ որոնք են, վերջինս վկայակոչեց 2 նախադասություն, եւ երբ որ ասացի ի պատասխան իմ հարցին, ասաց, որ առանձին այդ նախադասությունները իրենց մեջ զրպարտություն չեն պարունակում, սակայն ամբողջ համատեքստով զրպարտություն են։ Եվ հետեւաբար այդ խոսքն էլ հաշվի առնելով մենք հղում տարանք վերնագրին, դավաճանում է արդյոք կնոջը Նիկոլ Փաշինյանը, եւ ամբողջ վերնագրից սկսած մինչեւ վերջի բառը հիմնավորեցինք, որ սա կարող է հանդիսանալ առավելագույնը որպես սուր քննադատություն հռետորական հարցի տեսքով, որովհետեւ ամբողջ հոդվածի մեջ այդ հարցը հնչում է եւ ներկայացվում է հանրության քննարկմանը այնպես ինչպես երկրի քաղաքական առաջի դեմքը վկայակոչելով վեհափարի զավակ ունենալու հանգամանքը այդ հարցադրումը կատարում է սոցիալական կայքում իր ֆեյսբուքյան էջով։ Այսինքն մենք օգտվում ենք եւ հրապարակ օրաթերթը օգտվում է այն իրավունքներից, որից որ օգտվել է երկրի քաղաքական առաջի դեմքը եւ իրեն իրավունք է վերապահում որպես լրատվամիջոց հանրության համար շատ կարեւոր հետաքրքրություն ներկայացնող հարցի վերաբերյալ, այնպես ինչպես վեհափարի զավակ ունենալու հանգամանքներ ներկայացնում է հանրությանը, Նիկոլ Փաշինյանը դավաճանում է արդյոք կնոջը, թե ոչ։ Եվ անկախ նրանից, եթե ընդհանրենք, եթե դատարանը, որը կարծում եմ, որ մեր կողմից ներկայացված բոլոր այդ եվրոպական դատարանի նախադեպերով, որոշումներով, վճռաբեկ դատարանի, համադրական դատարանի այնուամենայնիվ միգուցե գտնի, որ սա փաստական հանգամանք պարունակում է, ապա այն չի կարող չդիտարկել 1087 հոդվածի քաղաքացիական օրենսգրքի 5-րդ մասի դրույթներին համահունչ։ Այսինքն այս ներկայացվել է որպես հանրության համար գերակաշար ներկայացնող տեղեկատվություն։ Այս է մեր ասածը։